Всё, ժողովուրդ ջան, պատրաստ է մեր լահմաջունները, հələ նայեք, տեսեք ինչ լահմաջուն ենք պատրաստում։ Տնավարից, հենց պամիդորով, բիբարով, սոխով, սխտորով, կանաչիով, բոլ, լավ լցնում ենք, նայեք։ Գալիս եք Բյուրեղ Ավան, համտեսում եք մեր պատրաստած խինկալին ու լահմաջուն։ Այս հենց աղում ենք, ժողովուրդ ջան, էսի լահմաջոյի մեջ է, պամիդոր, բիբար, սոխ, սխտոր, թարմ, տեղը տեղին է, նույնը այս հենց անում ենք, էսի մեր մսերն է, նայեք, տավարի միս, խոզի միս, արդեն աղացել ենք, ժամանակ չունենք, որ բոլորը ցույց տանք, էսի մեր կանաչիներն է, այս թարմ գնում է, էս բոլորը աղում ենք էս մեր լրիվ մարգարետները աղում ենք այսպես, պամիդորա, բիբարա, սոխա, սխտորա, լահմաջոյի համար է, նայեք ինչ թարմ տեղը տեղին անում ենք, էսի մեր տավարի միսն է, խոզի հետ միասին աղացել ենք, ավելացնում ենք համեմը, հələ նայեք ինչքան համեմ ենք ավելացնելու, հələ այս հենց տնավարի անում ենք, էլի, բիբարով, պամիդորով, սոխ, սխտոր, համեմ, համեմը շատ ենք անում, որ իդեալական համ ունենա, պետրուշկա բան չենք անում, ուրիշ համեմ, էս սրանով շատ լավ է ստացվում, փորձեք տունը, լրիվ իդեալական է։ Էսի մեր լահմաջունները, գալիս եք Բյուրեղ Ավան, համտեսում եք, մեր ձևերով պատրաստում ենք։ Վերջն է, հələ, ախ, խմեց հոտ ա գալի, այսպես ավելացնում ենք էս սաղ։